Բարև, մենք շարունակում ենք աշխատել Scratch միջավայրում եւ այսօր ծանոթանալու ենք նոր extension-ի հետ։ Դրա համար եկեք ստեղծենք նոր նախագիծ, անցնենք extension-ներ հատվածը եւ այսօր ծանոթանալու ենք translate extension-ի հետ։ Translate-ի օգնությամբ կարող ենք թարգմանել տարբեր բառեր կամ նախադասություններ դեպի տարբեր լեզուներ։ Նախ եկեք տեղադրենք կանաչ դրոշակը բլոկը, այնուհետև looks բաժնից say բլոկը եւ անցնենք translate հատվածը։ Ինչպես տեսնում եք, այստեղ ընդհանրապես երկու բլոկ կա, վերցնենք առաջինը։ Այստեղ դուք պետք է գրեք այն բառը, որը ուզում եք թարգմանեք։ Իսկ լեզուների ցանկում ընտրեք այն լեզուն, դեպի ուր ուզում եք թարգմանեք։ Օրինակ, այստեղ գրված է, որ թարգմանի hello բառը ֆրանսերեն։ Եթե սեղմենք դրոշակը, կատուն հիմա ասած hello բառը ֆրանսերենով։ Եկեք փոխենք օրինակ նաև ռուսերեն տարբերակը այստեղ։ Հիմա եթե սեղմեմ դրոշակը, նա կասի hello բառը ռուսերենով։ Իսկ այստեղ այս language տարբերակը այն ցույց է տալիս, թե որ լեզվից է թարգմանությունը լինելու, այս դեպքում անգլերեն։ Իհարկե մենք կարող ենք այստեղ գրել նաև հայերեն արտահայտություններ, օրինակ եթե այստեղ գրեմ բարև, տեսնում ենք, որ այն դա նույնպես թարգմանում է։ Եկեք օրինակ գրենք ինչպես էս, տեսնենք արդյոք կթարգմանի եւ սեղմենք դրոշակը, տեսնում ենք, որ այո, այն նույնպես թարգմանեց։ Այսինքն կարող ենք գրել նաև հայերեն արտահայտություններ եւ թարգմանել այլ լեզուների, բայց այստեղ ցավոք չկա լեզուների ցանկում հայերենը, այսինքն մենք օրինակ չենք կարող թարգմանել անգլերեն արտահայտությունը հայերեն։ Այդ տարբերակը այստեղ չի գործում։ Եկեք օրինակ փորձենք մեկ այլ հետաքրքիր բան։ Ավելացնենք նաև text to speech extension-ը, որի օգնությամբ նա ոչ թե կասի թարգմանությունը, այլ կարտաբերի։ Տեղադրենք speak բլոկը, նրա ներսում տեղադրենք translate-ը։ Ահա, նա ասաց անգլերենով, ինչպես է բառը։ Այստեղ եթե փոխեմ օրինակ հիմա ռուսերեն, բայց այստեղ պետք է տեղադրենք նաև set language բլոկը, որպեսզի արտասանությունը բառի լինի ճիշտ հնչողությամբ, այսինքն ինչ լեզվով որ թարգմանվում է, նա այդ լեզվով էլ խոսի։ Դրա համար այստեղ ընտրենք էլի ռուսերեն տարբերակը եւ փորձարկենք։ Հիմա ավելի ճիշտ է հնչում, ինչպես է բառը ռուսերեն տարբերակով։ Ավելի հետաքրքրացնելու համար եկեք ավելացնենք այստեղ sensing բաժնից ask բլոկը։ Նրա մեջ գրենք ասա որևէ բառ, այսինքն կատուն մեզնից կսպասի որևէ բառ մենք գրենք եւ նա այդ բառը կթարգմանի անգլերեն։ Եկեք գրենք այստեղ ասա որևէ բառ, նաեւ փոխենք լեզուն, քանի որ մենք ուզում ենք որ թարգմանությունը լինի անգլերեն, այստեղ թե set language բլոկի ներսում, թե translate բլոկի ներսում ընտրենք անգլերենը։ Եվ դրանից հետո արդեն չմոռանանք sensing բաժնից answer բլոկը տեղադրել translate բլոկի ներսում, որպեսզի նա թարգմանի մեր գրած բառը։ Այժմ եկեք փորձարկենք, եկեք գրենք օրինակ երկինք բառը։ Տեսնում ենք, որ այն ճիշտ թարգմանեց։ Անցնենք առաջ։ Այժմ փորձենք այդ երկու extension-ների օգնությամբ պատրաստել հետաքրքիր խաղ, որտեղ որ մեզ կատուն կասի անգլերեն բառեր, իսկ մենք պետք է ընտրենք դրա ճիշտ թարգմանությունը։ Դրա համար նախ մեզ անհրաժեշտ է կոճակ, եկեք անցնենք սպրայթներ հատվածը եւ ընտրենք օրինակ այս կոճակը, անցնենք նրա կոստյումների մեջ, ընտրենք դեղին գույնը եւ վրան գրենք սկսել բառը։ Որից հետո եկեք նաեւ փոխենք մեր խաղի ետնանկարը, այստեղ ետնանկարներ բաժնից ընտրենք օրինակ սա եւ կարող ենք փոխել նաեւ մեր կատու կերպարին, ընտրենք այլ կերպար, այստեղ սպրայթների ցանկում կարող եք գտնել հետաքրքիր կերպարներ։ Ես կընտրեմ օրինակ Pico անունով կերպարին, քանի որ ունի այն տարբեր հետաքրքիր կոստյումներ եւ արդեն կախված մեր պատասխանից նա կարող է փոխել իր դեմքի էմոցիաները։ Դրա համար եկեք թողնենք Pico-ն եւ անցնենք արդեն կոդավորմանը։ Նախ եւ առաջ պետք է ծրագրավորենք սկսել կոճակը այնպես, որ երբ դրոշակը սեղմենք այն երևա, իսկ երբ արդեն սեղմենք այս սկսել բլոկի վրա, այն անհետանա։ Սկսելի մեջ նաև ավելացնենք, որ երբ սեղմում ենք այդ սկսել բլոկի վրա, պետք է ուղարկվի հաղորդագրություն start game եւ խաղը սկսվի։ Pico-ի կոդավորման մեջ պետք է անենք ընդհանրապես հետևյալը, որ երբ նա ստանա start game հաղորդագրությունը թող հայտնվի, որից հետո նա պետք է սկսի ասել բառերը։ Բայց որpեսզի մենք կարողանանք այդ հարցերին պատասխանել, մեզ պետք են կոճակներ, որոնց վրա գրված կլինի սխալ եւ ճիշտ պատասխաններ։ Եկեք սպրայթների ցանկից ընտրենք օրինակ մեկ նոր կոճակ, կարող ենք ընտրել այս տարբերակը։
Այնուհետև անցնենք նրա կոստյումների հատվածը, ընտրենք երկրորդ տարբերակը, նշեմ, որ այստեղ կարող եք դուք ներկել կոճակը ձեր ուզած գույնով եւ ներկել կարող եք ոչ միայն մեկ գույն, այլ ստանալ երկու գույների խառնուրդ եւ այդպես ներկել ձեր կոճակին։ Դրա համար այստեղ ընտրում եք fill գործիքը, այնուհետև գույների հատվածի վերևում կտեսնեք այս 4 կոճակները։ Եթե սեղմեմ երկրորդ կոճակի վրա, ես կարող եմ ընտրել երկու գույն եւ ստանալ այդ երկու գույնով գրադիենտ։ Օրինակ ընտրենք մեր պիկոյի գույնը եւ ընտրենք սպիտակ գույնը։ Կստանանք հետեւյալը, եթե հիմա ներկեմ իմ կոճակը։ Ահա այսպես, եւ այս կոճակը կլինի մեր ճիշտ պատասխանը, օրինակ որոշենք, որ առաջի բառը պիկոն կհարցնի hello եւ դրա հայերեն ճիշտ թարգմանությունը կլինի բարև։ Դրա համար այստեղ գրենք բարև, կրկնօրինակենք մեր կոճակին, իսկ մյուսի վրա կգրենք արդեն սխալ պատասխան, օրինակ կարող ենք գրել առայժմ։ Արդեն կարող ենք շարունակել պիկոյի ծրագրավորումը։ Այստեղ նա պետք է սկսի ասել արդեն անգլերեն բառերը։ Դրա համար մեզ անհրաժեշտ է նախ եւ առաջ ստեղծել փոփոխական, որի մեջ մենք կհիշենք հարցի համարները։ Քանի որ մենք չենք ունենալու մեկ հարց, այլ ունենալու ենք շատ հարցեր, դրա համար կստեղծենք այս փոփոխականը եւ քանի որ սկզբում առաջին հարցի հերթն է, այստեղ նրա ներսում կպահենք մեկ թիվը, որից հետո արդեն text to speech բլոկերի ցանկից ընտրենք speak բլոկը, որի օգնությամբ նա կասի առաջի բառը, բայց չմոռանանք նաև տեղադրել set language բլոկը, որպեսզի նա այդ բառը ասի ճիշտ արտասանությամբ։ Ես, քանի որ ընտրել եմ անգլերեն տարբերակը, որպեսզի թարգմանությունը կատարվի անգլերենով, այդ պատճառով այստեղ նույնպես ընտրել եմ անգլերեն։ Իսկ speak բլոկի ներսում տեղադրում ենք translate բլոկը։ Այստեղ hello բառի փոխարեն գրում ենք հայերենով մեր ուզած բառը եւ ընտրում ենք այն լեզուն, դեպի ուր ուզում եք թարգմանվի ձեր գրված բառը, բայց այդ դեպքում չմոռանաք փոխել նաեւ set language բլոկը։ Եվ այստեղ տեղադրենք նաեւ սպասել 1 վայրկյան։ Եթե ես հիմա սեղմում եմ դրոշակը, տեսնում ենք, որ պատասխանները երևում են։ Դա նշանակում է, որ պատասխանները պետք է կոդավորենք, որպեսզի երբ դրոշակը սեղմենք, նրանք չերևան։ Այստեղ պետք է ստեղծենք եւս մեկ փոփոխական մեր միավորները հաշվարկելու համար։ Եկեք ստեղծենք փոփոխական եւ նրա անունը դնենք points։ Ամենասկզբում մեր points-ը կլինի 0, որից հետո նշենք, թե ինչ պետք է լինի, եթե սեղմենք այս sprite-ի վրա։ Քանի որ սա առայժմ բառն է, սխալ պատասխանն է, այդ դեպքում այն պետք է ուղարկի հաղորդագրություն, որ հարցը փոխվի, եւ մենք միավոր չենք ստանալու նրա վրա սեղմելու համար։ Եվ չենք մոռանում նաեւ տեղադրել, որ երբ նա ստանա start game հաղորդագրությունը, այդ ժամանակ հայտնվի, ինչպես նաեւ փոխի իր կոստյումը, տեղադրի համապատասխան կոստյումը, քանի որ հարցը փոխվելու դեպքում փոխվելու է նաեւ այս կոճակի կոստյումը։ Նույնը կատարենք նաև մյուս բարև պատասխանի դեպքում, այդ դեպքում կրկին նշենք, որ երբ նա ստանում է start game-ը հայտնվի եւ կոստյումը փոխի, այս դեպքում եթե սեղմենք այս պատասխանի վրա, մենք ստանալու ենք միավոր։ Դրա համար տեղադրում ենք change points by 1 բլոկը, նաև տեղադրում ենք ուղարկել հաղորդագրությունը, ուղարկել երկրորդ հարց հաղորդագրությունը։ Քանի որ արդեն պետք է հարցը փոխվի, պետք է փոխվի նաև մեր ստեղծած փոփոխականի մեջ թիվը։ Դրա համար տեղադրում ենք change question number by 1։ Այս փոփոխականի արժեքը ավելանալու բլոկը տեղադրենք նաև այս սխալ պատասխանի դեպքում, որտեղ միևնույնն է հարցը փոխվում է։ Կարող ենք ավելացնել նաև մի հետաքրքիր բան, քանի որ մեր պիկո կերպարը ունի տարբեր էմոցիաներով կոստյումներ, մենք կարող ենք անել այնպես, որ սխալ պատասխանի դեպքում այն փոխի իր կոստյումը եւ իր դեմքի արտահայտությունը ավելի մռայլ արտահայտության, իսկ ճիշտ պատասխանի դեպքում ավելի ուրախ։ Բացի իր դեմքի արտահայտությունը փոխելուց, նաև ասի արտահայտություններ ճիշտ էր մեր պատասխանը, թե սխալ։ Դրա համար համապատասխան կոճակներում պետք է ավելացնենք եւս մեկ բլոկ, ուղարկել հաղորդագրությունը, սխալ պատասխանի դեպքում այն կուղարկի wrong հաղորդագրությունը, իսկ ճիշտ պատասխանի դեպքում right հաղորդագրությունը։ Անցնենք պիկոյի կոդավորման մեջ եւ այստեղ ավելացնենք այդ հատվածը, որ երբ նա ստանում է right հաղորդագրությունը, այդ ժամանակ պետք է փոխի իր կոստյումը։ Այստեղ տեսնենք իր կոստյումների մեջ որն է ավելի ուրախ կոստյում, օրինակ երրորդ կոստյումն է։ Կոստյումը փոխելուց բացի նա պետք է նաև ասի that's right արտահայտությունը, դրա համար այստեղ տեղադրենք նաև speak բլոկը եւ կրկնօրինակենք այս 3 բլոկերը, իսկ արդեն սխալ պատասխանի դեպքում նա պետք է փոխի իր կոստյումը 4-րդ կոստյումին եւ ասի that's wrong։ Այստեղ չմոռանանք նաև նշել, որ երբ խաղը սկսում է, այդ ժամանակ նա ուրախ կոստյումով լինի,
Դրա համար այստեղ նույնպես տեղադրենք switch costume բլոկը։ Այստեղ չմոռանանք իհարկե փոխել այս հաղորդագրության անունը wrong, նաև նշենք, որ դրոշակը սեղմելիս նույնպես Պիկոն փոխի իր կոստյումը, ունենալով դեմքի ուրախ արտահայտություն, եւ նաև նշենք, որ հարցի համարը դրոշակը սեղմելիս լինի 1։ Դրանից հետո եկեք փոխենք նաև ձայնի տոնը, այստեղ նշենք մանկական տարբերակը։ Եկեք հիմա ընդհանուր փորձարկենք։ Սեղմենք սկսել։ Ընտրենք ճիշտ պատասխանը։ Տեսնում ենք, որ այն ընդունեց ուրախ դեմքի արտահայտություն, եթե ես հիմա սեղմեմ սխալ պատասխանը, այն ընդունեց մռայլ դեմքի արտահայտություն եւ ասաց, որ դա սխալ է։ Այժմ անցնենք առաջ, իրականում մենք չենք հասցնի սեղմել մեր պատասխանը փոխել, քանի որ երբ ընտրենք որևէ պատասխան, հարցը արագ փոխվելու է։ Հիմա անցնենք Պիկոյի կոդավորմանը, ավելացնենք, թե ինչ պետք է լինի, երբ որ նա ստանում է question 2 հաղորդագրությունը։ Կրկնօրինակենք այս կոդային հատվածը, նա կրկին պետք է սպասի 1 վայրկյան եւ լեզուն մնում է նույնը, այստեղ ընդհանրապես փոխենք թարգմանվող արտահայտությունը, գրենք օրինակ ինչպես է։ Անցնենք արդեն կոճակների մեջ, կոճակներում մինչ կոդավորումը նախ պետք է մենք ավելացնենք համապատասխան կոստյումները։ Կրկնօրինակենք այս կոստյումը, միայն այստեղ առայժմ բառը փոխենք ինչպես է, այս դեպքում թող արդեն այս կոճակը լինի ճիշտ պատասխանը։ Իսկ արդեն մյուս կոճակը կլինի սխալ պատասխանը, այստեղ կարող են գրել սխալ արտահայտություն, օրինակ գրենք քանի տարեկան ես։ Եվ հիմա արդեն կոճակներում անենք հետևյալ կոդավորումը, որ երբ ստանում են նրանք երկրորդ հարց հաղորդագրությունը, պետք է փոխեն ընդհանրապես իրենց կոստյումները։ Երկուսում էլ գրենք այդ կոդերը։ Հիմա ինչ կլինի արդեն, եթե սեղմենք այս կոճակների վրա երկրորդ հարցի ժամանակ։ Դրա համար պետք է փոփոխություն կատարենք when displayed clicked բլոկի ներսում։ Այստեղ արդեն պետք է ավելացնենք if then else բլոկը, որպեսզի ստուգենք, թե հիմա որ հարցն էր հնչում։ Եթե առաջին հարցն էր, ապա այդ դեպքում նա պետք է ասի, որ սխալ պատասխան էր, քանի որ առաջին հարցի դեպքում այստեղ գրված էր առայժմ։ Իսկ երկրորդ հարցի դեպքում այն ճիշտ պատասխանն է, հետևաբար մենք պետք է ստանանք միավոր եւ ուղարկվի արդեն right հաղորդագրությունը։ Եկեք դրա համար այստեղ տեղադրենք if then else բլոկը, դրա ներսում տեղադրենք օպերատորներից հավասարը եւ ստուգենք, թե ինչի է հավասար question number-ը։ Եթե այն հավասար է 1-ի, ապա պետք է կատարվի այս կոդավորումը։ Իսկ եթե ոչ, այդ դեպքում պետք է կատարենք հետևյալ փոփոխությունները։ Հարցի համարը փոխվում է, բնականաբար այստեղ հաղորդագրությունը արդեն փոխում ենք right, իսկ հարցի հաղորդագրությունը գրում ենք question 3։ Նույնը անում ենք նաև երկրորդ կոճակի դեպքում, միայն else-ից հանում ենք միավորների հատվածը, այստեղ հաղորդագրությունը նշում ենք wrong, քանի որ այստեղ արդեն նա սխալ պատասխան է, եւ question 3 հաղորդագրություն, այստեղ մոռացանք միայն button 3-ի մեջ ավելացնել միավորներ ստանալու հատվածը։ Եթե հիմա փորձարկենք, Hello. That's right. How are you? Տեսնում եք հարցը փոխվեց եւ That's right. ամեն ինչ աշխատում է։ Ընդհանուր այսքանն էր, եթե դուք ցանկանում եք ավելացնել այլ հարցեր, պետք է չմոռանաք անպայման փոխել translate բլոկի ներսում արտահայտությունը, ինչպես նաև պատասխանների դեպքում ավելացնել նոր կոստյումներ եւ անդադար ստուգել, եթե հարցի համարը փոխվում է, ապա պետք է փոխվի նաև պատասխանների կոստյումները։ Այսքանը, շնորհակալություն։